Տեսչական մարմին է դադարեցրել է ոսկու շուկայի գործունեությունը, որոշումը կայացվել է Երևանի Խորենացու փողոցի 24 հաստիյոն գտնվող Վահաշ և Որդիներ կոնցերն ընկերությունում հրդեհատեխնիկական հետազոտություն իրականացնելուց հետո։ Փետրվարի 25-ից մեքենայի տեղ զննում չեն կարող կատարել, եթե գազի բալոնի վկայագրում իրականացրած չլինեն։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի գործն ընթանում է, բայց ցուցանիշներն այդքան գոհացուցիչ չեն։ Այս պահին այդ գործընթացով անցել է 166,000 մեքենա, մոտ 62,000 մեքենա հերթի մեջ է։ Ընդ որում 166,000 մեքենայի ստուգման ընթացքում խոտանվել է 4,800 բալոն։ Փետրվարի 25-ից մեքենաները պետք է նախ ստուգեն իրենց գազաբալոնային համակարգը, որից հետո միայն կարող են տեղզնման կայանում անցնել մյուս ստուգումները։ Կառավարությունը մտադիր է հայկական ատոմային էլեկտրակայանի երկրորդ էներգաբլոկի շահագործման ժամկետը երկարացնել 10 տարով 2026-ից մինչև 2036 թվականները։ Փաստաթղթի համաձայն ատոմակայանի շահագործման ժամկետը երկարացնելու որոշումն ընդունելուց հետո կառավարությունը կմշակի նաև աշխատանքային ծրագիր, անհրաժեշտ ֆինանսական միջոցների, ֆինանսավորման աղբյուրների ու կոնկրետ գործողությունների ներկայացմամբ։ ԱԷԿ-ի տնօրենի գլխավոր խորհրդական Գերա Սևիկյանը Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում Կառավարության որոշման նախագիծը անհրաժեշտ, բայց փոքրինչ ուշացած է որակել։ Հիշեցնենք, ՀԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի շահագործման նախագծային ժամկետն ավարտվել է 2016 թվականին, մինչև այդ 2012 թվականին կառավարությունը որոշում ընդունեց այն 10 տարով երկարացնելու մասին։ Այդ նպատակով ՀԱԵԿ-ում իրականացվեցին մեծածավալ արդիականացման ու վերազինման աշխատանքներ, որոնց գերակշիռ մասի մոտ 189 միլիոն դոլարի ֆինանսավորումը կատարվեց Ռուսաստանից ստացված վարկային և դրամաշնորային միջոցներով։ Ատոմակայանի տնօրենի խորհրդականը հայտնեց, որ ռուսական կողմը այս անգամ ևս առաջարկել է իր ֆինանսական ու մասնագիտական օգնությունը, բայց Հայաստանը ռուսական կողմի առաջարկած արժեքի ու ժամանակացույցի հետ համաձայն չէ։ Թե ինչ ֆինանսներով է նախագիծը կյանքի կոչվելու, դեռ հայտնի չէ։